Հիշում եք, որ 1996-ի ընտրություններին ասում էին, որ եթե ընդդիմությունը 100% ձայնել ստանա, իշխանությունը չենք տալու։ Արդյոք նույնը չէ Փաշինյանի ասածը, որ դեռ տվյալները չհրապարակված, ինքն իրեն հայտարարեց հաղթած։ Նույնը է։ Նիկոլ ասեց հարադար ընտրությունները չավարտված, մենք հաղթել ենք, ով ինչքան ձայն ստանա, մեկը չենք տալու իշխանությունը։ Իմաստը դա էր։ Իմաստը դա է, բայց հələ ընտրությունները հաշվարկ չի գնացել, 10% են հաշվի ընտրատեղան մասել, դու ասես ես հաղթել եմ։ Հետո դա ես ճիշտ չեմ համարում։ Մարդը պետքա միշտ անկախ իր դիրքից բանից մի քիչ ավելի համեստ պետքա լինի։ Նորը լսում եի Դեմիրճյանը, թե ոնց է ժողովրդի զրույցը, ասում ես երբեք իմ դիմացինին չեմ վիրավորում, ես այդ մակարդակին չեմ ուզում։ Ինչի՞ մի քանի ժամ հետո այդ պահը կգար, էլի մեկը դառնելու էր այն վաղ կասեր։ Ինչի՞ ես թույլ տվել, որ այդ թեմայով ինձ տենց հարց տան։ Հենց զուտ դրա համար։ Ես չէի ուզել այդ հարցը ինձ տային, որ ես էլ պատասխանեմ։ Դա վարչապետը դա ինչ ուզում անի, էդի չեմ անում։ Ժողովրդի մի բան է, մի ճնշում տակը գցին ժողովրդին։ Ժողովրդը մի բանը հանգիստ մնան։ Ժողովրդին որ բան ճնշում են, էդի լավ չի։ Էդի վատ է։ Հա, բայց դա ճնշումն է էդի տալիս ժողովրդին։ Ժողովրդը մի ճնշեք։ Առանցենա ժողովրդը սաղ բանրած են։ Կես մարդ են ուժե դարած։